ձեռքիդ մեջ, պարզապես մեկնիր ձեռքդ ու լսիր, նա կարդում է ձեզ։ Սև մոգի ծիսակատարությունները երբեմն սարսափելի են, երբեմն վտանգավոր։ Նա ունի բանալին, այն բանալին, որ բացում է խավարի դռները։ Հին հայկական խորհրդանիշերը նրա ժամանակի մեքենան են։ Նա լսում է մեր նախնիների ձայնը ու տեսնում նրանց հոգին։ Օգնություն այն աշխարհից, ուր մեր մուտքը արգելված է։ Իսկ հիմա նոր եթերաշրջանի նոր մասնակիցը։ Նա զգաց իր շնորհը դեռ մանկուց։ Նա զգաց, որ օժտված է տեսնել ապագան ու մարդու հոգին։ Նա ունի բազում գործիքներ, որ գործի կդնի մեր նախագծում պատմելու համար ավելին, քան կարելի է։ Հզոր էքստրասենսներն ու մոգերը գուշակում են, իսկ նրա զենքը գիտությունն է, որը դեռ երբեք չի զիջել։ Նա կարդում է նկարներն ու գրերը, կարդում է տողերի տակ և տողերի ետևում։ Եվ այսպես 5 յուրահատուկ, արտասովոր, կարելի է ասել սուպեր ունակությունների տեր մարդիկ մերկացնելու են ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով գտնվում է գաղտնի սենյակում։ 6-րդ զգայարան, միայն ATV եթերում։